Մենուի Ղազարյան։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան, իհարկե իմ հարցը պարոն Թորոսյանը հնչեցրեց, բայց այնուամենայնիվ ինձ հետաքրում է ավելի բացված կերպով ասեք, միգրանտները, երբ որ Հայաստան են գալիս, քաղաքացիները, արդյոք կան թվեր, ովքեր աշխատում են առանց պայմանագրերի աշխատանքային։ Տեսեք, ես հիմա թվեր չունեմ, բայց քանի որ մենք չենք իրականում հավաքագրում այդ վիճակագրությունը, ես եթե չեմ սխալվում, տեսչական մարմնի խնդրել էի, որպեսզի այդ մասով վիճակագրություն տար, վարչարարության իմաստով փոքր են թվերը, այդպիսի մեծ թվեր չկան, բայց մենք գիտենք, որ այնուամենայնիվ մարդիկ գալիս են տուրիստական վիզաներով եւ մնում աշխատում են եւ մեր օրենսդրությունը կարծես թե վարչական իրավախախտում է նախատեսում այդ դեպքում, որը նրանք վճարում են մեկնելուց կամ երբ որ հայտնաբերվում են, հա, այսպես ասած, դրա համար էի ասում, որ մենք հիմա ներքին գործերի նախարարության հետ աշխատում ենք, որպեսզի ընդհանրապես վերափոխենք այդ համակարգը, որպեսզի նախ կարիք չլինի շրջանցել, հա, այդ օրինական գրանցման համակարգը, որտեվ միշտ կարելի է գնալ պատժի եւ հետևանքների դեմ պայքարելու եղանակով, հա, բայց կարելի է կանխարգելելու եւ կարգավորելու եղանակով գնանք։ Ինչի գան, մենք էլ հետո պատժենք, եթե կարելի է ամեն ինչ կարգավորել այնպես, որ իրենք գան օրինական ճանապարհով, մանավանդ որ նրանց կարիքը կա։ Իսկ մեր տնտեսությունը զարգանում է եւ այդ մարդկանց կարիքը կա։ Թարմ թվեր չունեմ, մենք հիմա պատրաստ թարմ թվեր չունեմ նաև ընդհանրապես աշխատանքային միգրանտների, որտեղ նաև այդ ձեր ասած պատճառով դժվար է հաշվել, իրանք աշխատանքային են, թե չէ, միայն օրինական ստացածները հնարավոր է հաշվել, բայց այն մյուսները հնարավոր չի հաշվել, բայց մենք այդ ուղղությամբ աշխատելու ենք մեր գործընկերների հետ, արտաքին գործերի նախարարության, ներքին գործերի նախարարության, որ ավելի լավ լուծումներ տանք թե օրենսդրական առումով եւ թե նաեւ ավելի մի քիչ միջնաժամկետ հեռանկարային ապագայում նաեւ մենք դուք գիտեք ունենք ժողովրդագրության ռազմավարություն, զբաղվածության ռազմավարություն, աշխատանքային միգրանտներ նաեւ այդ իմաստով են կարեւոր, որպեսզի մեր տարբեր կարիքները դրանով փակենք, ծածկենք։